Ինչ էր կատարվում ներսում։ Ստացեք կներեք։ Իրավական ընթացակարգ հեղադրանք առաջադրվեց Սրբազանը, Բագրատ Սրբազաններին պաշտպանելը եւ պարոն Խուդոյանի, խնդրում եմ եկեք պարոն Խուդոյան, մեր երկուսով զանազանենք Սրբազանի պաշտպանությունը։ Պարզ է, որ անհասկանալի է, ավելի ճիշտ շատ լավ հասկանալի է ինչ է կատարվում, հերթական քաղաքական հետապնդումն է, որը ունի, կարծում եմ, էական լուրջ նպատակ պարզացնելու ընդդիմությանը, թույլատնելու ընդդիմությանը, ձեռնարկելու բոլոր ակտիվ գործիչներին, թե ինչ նպատակով ժամանակը ցույց կտա, կարծում նպատակներից մեկը կլինի եկեղեցու վրա արդեն ավելի ուժեղ ոտնձգումը։ Այս ամենը համարում ենք եւ մենք փաստաբաններս եւ մեր պաշտպանյալը Բագրատ Սրբազանը քաղաքական հետապնդման դրսևորում Ձայնագրություններ են հրապարակել, գնդակահարել, մի քանիսին փակել, բնաջնջել, այս ձայնագրությունները։ Ես անկեղծ ասած, տեսեք, այսպիսի մի խտրական իրավիճակում ենք հայտնվել մենք փաստաբանական խումբս, մենք շատ բաներ իմանում ենք Civic-ից եւ այնտեղ ներսում կարդալով եւ մեզ արգելվում է որոշակի նախաքննական գաղտնիքից ելնելով որոշակի լուրեր ձեզ։ Այսինքն նախաքննական մարմինը կոնկրետ լրատվամիջոցը հայտարարություններ տարածում են, բայց փաստաբաններին արգելում են։ Այո, հենց դա եմ ասում, որ շատ անարդար իրավիճակում ենք մենք, ոչ հավասար պայմաններ է կարելի ասել, եւ նույնիսկ դեռևս բաներ կա, որ այնտեղ հենց մեզ չէին ներկայացրել այդ նյութերը, մենք արդեն Civic-ից կարդացինք եւ տեղեկացանք ինչ ենք ստանալու հաջորդներով է անցնում Բագրատ Սրբազանը ըստ մեղադրանքի։ Այն հոդվածներով ինչով որ քննչական կոմիտեն արդեն հայտարարել է, ահաբեկչություն, զանգվածային անկարգություններ, իշխանության բռնազավթում, ծիծաղելի հոդվածներ, տվյալ դեպքում հաշվի առնելով անձանց ժամանակը ցույց կտա։ Այսինքն պլանը գցեցին ընդդիմության գրպանը։ Դե այդ պլանը երեք որ հրապարակվել էր, պարզ էր, որ այդ պլանը գցվելու է ընդդիմության գրպանը։ Թե ինչ ֆորմատով այսօր արդեն երևաց։ Քննչական կոմիտեն նկարներ է հրապարակել ձեր զինամթերքի որտեղ է Ես Սրբազանի տանը գտնվել եմ, որևէ այդպիսի բան չի հայտնաբերվել, բայց մի հետաքրքիր տենց ծիծաղաշարժ նկար տեսա, այնտեղ զենքի նկար էր հրապարակած, կողքը զենքի թույլտվության վկայականը, այսինքն պարզ է, որ այդ զենքը ինչ որ մեկինն է, որ ես գիտեմ ավելի ճիշտ մանրամասները ումն է, բայց այս բանը ինչ ասեմ, գիտեմ, որ ինչ որ մեկինն է, որը օրինական այդ զենքի թույլտվությունը ունի, սակայն այդ ֆարսի համար պետք է այս պահին այդ անաչառ դիտորդի մոտ ազդեցություն գործելու համար տարածել այս նկարը, որ տեսեք զենք զինամթեր, ծիծաղելի է այդ ամենը, էլի։ Պարոն Հարությունյան, 24 ժամյա ռեժիմով ձերբակալվել են, 24 ժամվա ընթացքում պետք է տանեն դատարան, կալանքի միջնորդություն է ներկայացվելու։ Սրբազանին կալանավորել։ Այո, կարծում եմ հենց առաջնային իրենց գերխնդիրը բացի հասարակության մոտ այսպիսի տպավորություն ստեղծելուց զատ, երկրորդ կարևորագույն խնդիրն է կալանքի միջոցով մեկուսացնել այն անձանց, այն գործիչներին, որոնք հեղինակություն են վայելում եւ որոնք կարող են այս պահի դրությամբ առաջիկա մարտահրավերների պարագայել ինչ որ առումով ընդվզեն կամ ինչ որ առումով իրենց դժգոհությունը հայտնեն։ Ինչ տրամադրվածություն ուներ Բագրատ Սրբազանը։ Շատ լավ էր տրամադրությունը, ձանձրանում էր եւ հումորով էր վերաբերվում, չէ, ինքը մեզ չի լսում։